Salut chère classe, c'est l'heure de la leçon de français. Aujourd'hui, on va parler des pronoms démonstratifs. On va apprendre les formes simples et composées des pronoms démonstratifs, les formes composées employées en opposition, les formes composées employées séparément, les pronoms démonstratifs neutres. Ողջույն դասարան, այսօրվա մեր դասի թեման ցուցական դերանուններն են։ Ֆրանսերենում ցուցական դերանունները լինում են արական, իգական, եզակի և հոգնակի և վերցնում են սեռը և թիվը այն գոյականի, որին որ նրանք փոխարինում են։ Regardons les exemples. Il est évident que vous aimez la poésie de Sévacque et celle de Toumanian. Ce projet n'est pas celui que je vous voulais. Ինչպես դուք տեսնում եք, ընդգծված բառերը ցուցական դերանուններ են։ Եվ ինչպես դուք տեսնում եք, նրանք նման չեն, նրանք տարբեր են, որովհետև երկու նախադասություններում գործածվել են տարբեր սեռի ցուցական դերանուններ։ Եկեք քննարկենք։ Celle ցուցական դերանունը փոխարինել է la poésie բառին և վերցրել է նրա սեռը և թիվը։ Celui ցուցական դերանունը փոխարինել է le projet գոյականին, բառին և դրա համար էլ վերցրել է նրա սեռը և թիվը, արական սեռի եզակի թվով գոյական է։ Les pronoms démonstratifs servent à indiquer, à montrer des choses ou des personnes proches et lointaines. Les pronoms démonstratifs ont deux formes, forme simple, forme composée. Սիրելի սովորող, ֆրանսերենում ցուցական դերանունները լինում են պարզ և բաղադրյալ. Ce sont les formes simples. Celui pour le masculin singulier, celle pour le féminin singulier, ce pour le masculin pluriel, celle pour le féminin pluriel. Les formes simples ne s'emploient jamais séparément. Elles sont suivies d'un complément, une proposition relative. Regarde ces photos et choisis celle qui te plaise. Cette moto est celle que je veux acheter. Ce livre n'est pas celui dont je t'ai parlé. Ֆրանսերենում պարզ ցուցական դերանունները առանձին գործածություն չունեն։ Նրանք կարող են գործածվել հարաբերական դերանունների հետ, դուք տեսնում եք qui, que, dont, ինչպես նաև գործածվում է դնաղդրի հետ։ Par exemple, ce château ressemble à celui de Versailles. Ce n'est pas ma lettre, c'est celle de Gérard. Ces bateaux sont au port. Ceux des pêcheurs sont en mer. Maintenant, on va parler des formes composées des pronoms démonstratifs. Celui-ci, celui-là, celle-ci, celle-là, ceux-ci, ceux-là, celle-ci, celle-là. Եվ ինչպես դուք տեսնում եք, այն կազմությամբ նման է պարզ ձևին։ Պարզապես ավելացել է si և la մասնիկները և ցուցական դերանունից անջատվել գծիկով։ Si մասնիկը ցույց է տալիս խոսողին ավելի մոտ գտնվող անձ կամ իր, la մասնիկը ցույց է տալիս ավելի հեռու գտնվող անձ կամ իր։ Եկեք դիտարկենք ցուցական դերանունների գործածությունը։ Այս օրինակում դուք կտեսնեք ընտրություն։ Ce monsieur hésite à prendre à manger celle-ci ou celle-là. Ինչպես դուք տեսնում եք օրինակում, պարոնը չի կարողանում կողմնորոշվել վերցնի, ուտի այս մեկը, թե այն մեկը։ Այս օրինակում դուք կտեսնեք ցուցական դերանունների գործածությունը, երբ ուզում ենք համեմատել։ Ce monsieur a dégusté deux vins. Celui-ci est doux, celui-là est corsé.
Այս օրինակում ցուցական դերանվան գործածությամբ մենք կարող ենք ընդգծել եւ առանձնացնել մյուս առարկան։ Par exemple, j'aime la poire. Celle-ci est gâtée, mais je prendrai celle-là. Ես կվերցնեմ այն մյուսը։ Le pronom démonstratif celui-ci a le sens ce dernier. Celui-ci ցուցական դերանունը կարող է գործածվել առանձին եւ ունենալ այս վերջինը իմաստը։ Par exemple, il a téléphoné à son ami, mais celui-ci n'était pas encore rentré. Բայց այս դեպքում celui-là տարբերակը չենք կարող գործածել։ Mes super apprenants, aujourd'hui, nous avons appris les pronoms démonstratifs, les formes simples et composées. Et pour renforcer vos connaissances, j'ai préparé un exercice. Vous pouvez trouver le lien de cet exercice dans la description de cette leçon. Voilà, c'est fini pour aujourd'hui et je vous dis bonne journée.